Araci cantruțiunerii care uzarșavi masin că zăruțeng, congresă și că dași închei cohmițara ce adrăvați pat gama vori tehnațu, vahream tocmagiani het parierecom. Vahream tocmagian duc tarați ca în întrațu țaco, vara ce adrăvați ec și rachi marzum, și rachi marzum miști rândim adil chețvați covaci chienchel, a hort întruțiunerii, ima este cum nici pe să gâne atum zer șansere, ev arha sărac dași închei șansere. Dași închei cam im șansere, ești vor pe ce gnatem, ha, dar pe ce gnat introvă. Եթե ընդրողը տուրք է տալիս իրական քաղաքական ծրագրին եւ ոչ թե ընտրակաշարքին, այո, ճիշտ է, Շիրակի մարզը միշտ էլ հանդես է եկել դիմադիր կեցվածքով, բայց այս ընտրությունները էականորեն տարբերվում են նախորդ ընտրություններից. Այսինքն Շիրակի մարզը դիմադիր է եղել նախագահական ընտրությունների ժամանակ, երբ որ դրված է եղել կոնկրետ անձի խնդիր, հա Սերժ Սարգսյանը ընդունել չընդունելու, Ռոբերտ Քոչարյանը ընդունել չընդունելու խնդիր, բայց երբ խոսքը գնում է այս ընտրակարգի մասին, աշխատելու է մոտավորապես մի ձևաչափ, որը բնորոշ է եղել թիմ ընտրություններին, այսինքն քավոր բարեկամական սանիկական համակարգ։ Իսկ Գյումրիում դա կարծես թե լավ աշխատում։ Շատ լավ է աշխատում ոչ միայն Շիրակի մարզում, եւ խնդիր է նաեւ այն հանգամանքը, որ Շիրակի մարզը սոցիալապես թերևս ամենաանապահով մարզն է, հա, այսինքն էական դերակատարություն կունենա նաեւ ընտրակաշարքը։ Պատահական չէ, որ այսօր իշխող կուսակցությունը Շիրակի մարզում գրեթե քարզարշավ չի անում, բավարարվել են 5-6 վահանակներով գովազդային, հա, եւ թերևս կարելի է դա անկեղծություն գնահատել, որ մարդիկ եթերում չեն երևում, չեն խոսում, խոստումներ չեն տալիս, հասկանալի է, թե ինչի վրա է իրենց հույսը, բայց ոչ իշխանական կամ ընդդիմադիր դաշտի ուժերը չպետք է հուսան, որ Շիրակի մարզը ընդդիմադիր է եւ ամեն դեպքում իրենց քվե կտա։ Շիրակցին բավականին պահանջկոտ եւ քաղաքականապես հասուն, որովհետեւ գլխով հազար բան է անցել։ Շատ լավ, Արամ Մանուկյանը իր հարցազրույցներից մեկի ժամանակ նշել էր, որ քարոզարշավի ընթացքում մարդկանց պասիվություն է նկատվում եւ մարդիկ վախեցած են, կարծես թե չեն գալիս հավաքների, հա հիմա քարոզարշավը կիսվել, այդ ակտիվության աճ նկատելի է ձեր հավաքների եւ հանդիպումների ընթացքում, ինչ կարող եք փաստել, արձանագրել։ Հավաքների եւ հանդիպումների ժամանակ իհարկե կա վարչական ռեսուրսը, հատկապես գյուղերում դա ակնհայտ է, մարդիկ վախենում են կամ ընդջվում են կամ կաշկանդվում են գալ, հատկապես ընդդիմադիր ուժերի հետ հանդիպման, որովհետև կա գյուղապետ, հա, որը մինչև վերջ ուզուրպացված իշխանության կրողն է, որը կցորդն է կոնկրետ տեղային իշխանիկների, եւ եթե ինքը Երևան հավաքի, կարող է եւ իր նկատմամբ սկսեն որոշակի հետապնդումներ, այդ դիտարկումը բավականին տեղին է, հա, հատկապես նաև մեր մարզում է տեղին, չնայած ունենք մի զանգված բավականին լուրջ ընտրողների, ովքեր ամեն դեպքում անտեսում են այդ կամ զգուշացումները կամ նման մոտիվացիոն հիմքերը եւ ամեն դեպքում հավաքներին գալիս են լսելու քաղաքական ծրագիր։ Շատ լավ, եթե խոսենք խնդիրներից, այն նշեցիք, որ ընտրակաշարքը կարող է այս դեպքում խնդիր հանդիսանալ, բայց ամեն դեպքում իշխանական կողմը պնդում է, թե նոր ընտրական օրենսգիրքը բացառելու է վատ անարդար ճանապարհով ընտրություններ եւ ամեն ինչ լինելու է արդար թափանցիկ, բայց մյուս կողմից էլ շատ քաղաքացիներ առաջ են քաշում այն վարկած, որ եթե իրենք ընտրակաշարք են վերցնում, հնարավոր է, որ չընտրեն այդ ուժին, այլ ուղղակի վերցնում են գումարը եւ ընտրում են այն մեկին, ում իրենք համակրում են։ Այս նոր ընտրական օրենսգիրքը կբացառի այս պրոցեսները, այսինքն հավատանք, որ իսկապես ամբից ընտրություններ են մեզ սպասվելու, թե այդ կողմնակի ազդակները կխանգարեն։ Ամբից ընտրությունների մասին խոսք անգամ լինել չի կարող, քանի դեռ Հայաստանի Հանրապետությունում իշխանությանը Սերժ Սարգսյանի իր կլանով, հա, այս օլիգոպոլիկ կամ տարապես քրի օլիգարխիկ համակարգը չի կարող անել ամբից ընտրություններ։ Ընտրություններից առաջ էլ դեռևս միջցուցակների հարաբերակումները հանրապետականներն իրենց սպասարկող լրատվի միջոցներով պնդում էին, թե այս ցուցակում դուք օդիոս դեմքեր չեք տեսնի արտավորված դեմքեր եւ այլն, մենք տեսանք ճիշտ հակառակը, հա, 30-40 ռեյտինգային տեխնազու տնտեսապես կարող մարդկանց վրա նրանք դրել են ամբողջ կուսակցիանը խորտարան տանելու գործը։ Ես համոզված եմ, որ դուք էլ կարծում եմ չեք առարկի այդ օլիգարխներից կամ տեղական իշխաններից որևէ մեկը ի վիճակի չէ քաղաքական ծրագիր ներկայացնելու, այսինքն ամեն դեպքում աշխատելու է փողի գործոնը, ինչի մասին է խոսքը հանրապետականը, երբ է ամբից ընտրություններ անցկացրել, որ հիմա անցկացնի ամբից ընտրությունների պարագայում, ես ընդհանրապես կասկածում եմ 0% դրականի շեմը կարող է հաղթարել, թե չէ։ Ինչ մնում է ընտրակաշարքներին, հա,
Mi շատ տարօրինակ ազգաբանական դիտարկում ես անեմ, հա, այդ մարդկանց հետ կապված, ովքեր ասում են, որ կվերցնենք ուրիշին կքվիարկենք, եթե անգամ ստիպված են վերցնել, հա, թող վերցնեն եւ ուրիշին կքվիարկեն, բայց մի մտայնություն կա շատ զարմանալի օրեն, ես կոռումպացված փճացած համակարգը բերել այդ մտայնությանը, որ մարդիկ կարծում են, թե դրակաշարք վերցնելը լավ բան է, հա, ճագերտների մեջ ճիշտ են անում, որ 10,000 կամ 20,000 փոկում են, բայց խաբելը չնդրելը բարոյական չի։ Այս շատ հետաքրքիր տղայական են, մինչև էր մայլի քուչի մտածողության վերարտադրությունն է մարդկանց մոտ։ Երկրորդ հանգամանքը, հատկապես աշխատելով տարիքով կոնտինգենտի վրա, այդ փոխբաժանողները ինչ ասես խապում են, էլ գրիչների մեջ տեսախցիկներ կան տեղադրած, հա, էլ ձևեր են մշակել, թե ոնց վերահսկեն, որ իրենց թված գումարը տեղի հասել, էլ խապում են, թե մատնահետ կմենք ենք դրել կիրառության մեջ, որպեսզի հետո իմանանք, թե դուք մեզ եք ընտրել, թե չէ։ Ամբից ընտրություններ ի սկզբանե բացառված են եղել հանրապետականի իշխանության բոլոր տարիներին և բացառված կլինեն, քանի դեռ այդ ուժը իշխանության է։ Այս դեպքում հաշվի առնելով ձեր ասածը, ձեր շանսերը ինչպես կգնահատեք, եթե ասում եք, որ բացառված են ամբից ընտրություններ, այս դեպքում ինչու են այդքան շատ քաղաքական ուժեր մտնում ընտրապայքարի մեջ։ Ես մյուս ուժերի համար չեմ կարող պատասխանել, ինչու, որովհետև մյուս բոլոր ուժերը, թույլ տվեք ասել, ներկայացրել են իրականում կենացներ, հա, որևէ առնչություն չունեցող քաղաքական դաշտի հետ, դրանք կենցաղային լեզվով ասած լոլոներ են, որոնք մենք լսել ենք կոնե վերջին 20 տարիների ընթացքում եւ որևէ կորզնական քայլ չենք տեսել, հա, դե մեկին մանդատ է հետաքրքիր, մեկին այդ նույն մանդատը պետք է իր բիզնեսները պահելու համար, երրորդին պարզապես երևալու միջոց է, մենք կոնկրետ մտել ենք քաղաքական պայքարի մեջ հստակ քաղաքական օրակարգով, խաղաղության ծրագրով, հա, որը մեզ ստիպեց հայտնվել քաղաքական օրակարգի կենտրոնում ու բոլոր կողմերից հարվածի տակ իշխանական և ոչ իշխանական դաշտի մի, բա բոլորը մոռացել էին, որ ՀԿ-ն է դա իշխանություն, ոչ թե ՀԿ-ը, հա, ու քննադատում էին ՀԿ-ին հետո, որ հասկացան, իրենք իրենց են քննադատում, քանի որ բոլորն էլ ասում են փողզիչում, մի կողմ գնացին։ Ինչու ենք մենք մտել պայքարի մեջ, Լևոն Տեր-Պետրոսյանը, կարծում եմ, դրա հստակ հիմնավորումը տվել է դեկտեմբերի 16-ի համագումարում ունեցած իր մտարձակելույթով, հա, եւ ոչ միայն հիմնավորումն է տվել, այլ նաեւ ներկայացրել է այն բոլոր փաստարկները, որոնք կարող են վերաբերվել քաղաքական դաշտի այսօրվա խնդիրներին։ Շնորհակալ եմ ձեզ հարցերին անդրադառնալու համար։ Հիշեցնեմ, որ մենք հյուրընկալել էինք ՀԿ կոնգրեսը ԺԿ Դաշինքի կողմից առաջադրված պատգամավորի թեկնածու Վահրամ Թոքմաջյանին։